Ucrainei dem շուրջ 1.5 տարի շարունակվող պատերազմի ընթացքում ռուսական բանակը անընդմեջ թիրախավորում եւ հրթիռակոծում է Ուկրաինայի մարզերն ու քաղաքները։ Հերթական անգամ Ուկրաինայի տարածքը գնդակոծության է ենթարկվել անօթաչու թռչող սարքերով, թևավոր եւ զենիթային հրթիռներով։ Հարձակման հետևանքով զոհվածների թիվը հասել է 9-ի, որոնց թվում 3 երեխա, 60 մարդ վիրավորվել է։ Ռուսական հրթիռներից մեկը հարվածել է Կրամատորսկի կենտրոնում գտնվող շենքին, որտեղ այցելուներով լի ռեստորան էր, երկրորդը՝ մերձքաղաքային Բալենկայա գյուղին։ Փրկարարները ապամոնտաժում են ավերված շենքի փլատակները և որոնում են ենթադրաբար փլատակներում մնացած մարդկանց։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր հերթական ելույթում ասել է, որ ահաբեկության յուրաքանչյուր նման դրսևորում ապացուցում է այն, որ Ռուսաստանը պետք է պատժվի։ Ռուս ահաբեկիչները դաժանորեն գնդակոծել են Կրամատորսկը, C-300 հրթիռներով։ Զոհվել է 3 մարդ, այդ թվում երեխա։ Ցավակցում եմ զոհվածների ընտանիքներին և ընկերներին։ Ահաբեկության յուրաքանչյուր նման դրսևորում կրկին ու կրկին ապացուցում է մեզ և ամբողջ աշխարհին, որ Ռուսաստանը արժանի է միայն մեկ բանի՝ արդար և օրինական դատապատժի։ Ավերված ռեստորանի փլատակներից դուրս է բերվել 8-ի, նրանցից 3 անչափահասախչիկներ են, մեկը 17 տարեկան և 2-ը 14 տարեկան քույրեր։ Փլատակների մաքրումն ու որոնողափրկարական աշխատանքները շարունակվում են։ Ռուսական կողմն էլ հայտնել է, որ հակաօդային պաշտպանության համակարգերը գիշերը հետ են մղել հրթիռային հարձակումը Մելիտոպոլ քաղաքի վրա, որը ռազմական գործողությունների ընթացքում անցել է Ռուսաստանի վերահսկողության տակ։ Զապորոժեում Ռուսաստանի կողմից նշանակված իշխանությունները նույնպես հայտնել են քաղաքում մի քանի պայթունների մասին։ Վլադիմիր Զելենսկին այս հարցակումը կապում է այն բանի հետ, որ ուկրաինական կողմը հակահարձակման բոլոր ուղղություններում առաջ խաղացում ունի, սակայն արևմտյան կողմը դժգոհ է Ուկրաինայի գրանցած արդյունքներից։ Ուկրաինային չի աջողվում գրանցել հաջողություններ հակահարձակման հարցում, քանի որ ռուսական զորքերը զսպում են ուկրաինական զրահատեխնիկական հրթիռային հարվածներով և ականներով, նաև ավելի արդյունավետ են օգտագործում օդային ուժերը։ Սակայն լրատվամիջոցների կողմից տարածած տեղեկություններն առայն որ Կիևին չի հաջողվում գրանցել հաջողություններ, թովեցրել է ուկրաինական կողմին։ Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսի Ռեզնիկովը հերքել է ուկրաինական զորքերի դանդաղ առաջխաղացման լուրերը և ասել, որ հակահարձակման գլխավոր իրադարձությունը դեռ առջևում է։ Վերջին շաբաթների ընթացքում Ռուսաստանի վերահսկողության տակ անցած բնակավայրերի ազատագրումը դեռ ծրագրված հակահարձակման գլխավոր իրադարձությունը չէ։ Ռուս զավթիչների դեմ վերջին համեստ ձեռքբերումները պարզապես փորձ էին շատ ավելի մեծ հարվածի համար, երբ բուն հարձակումը սկսվի, իրական արդյունքները կտեսնեք, բոլորը դա կտեսնեն։ Պենտագոնի պաշտոնյաների խոսքով ուկրաինացի զինվորականների համար առաջին խոչընդոտը առաջնագծի ավելի քան 960 կիլոմետր ընդհանուր երկարությունն է, ինչը ստիպում է Կիևին ցրել առանց այն էլ սահմանափակ ուժերը։ Այժմ Ուկրաինայի զինուժը փորձում է ճեղքել անվտանգության սկզբնական գոտին, փնտրելով ռուսական պաշտպանությունում հնարավոր թույլ կետերը, հետևաբար չի օգտագործում կենթանի ուժի զգալի մասը։ Հակահարցակումը, որը սկսվել է հունիսի 8-ին, դեռ իր սկզբնական շրջանում է, և դրա ելքի վերաբերյալ խոսելը դեռ շատ շուտ է։ Շատ կարևոր է նշել, որ ինչին նախագահ Պուտինը փորձում էր հասնել Ուկրաինայում, արդեն չի հասել, ձախողել է, քանի որ նրան չի հաջողվել իրագործել իր նպատակները՝ Ուկրաինան քարտեզից ջնջելը, վերացնելը, Ուկրաինան այս կամ այն ձևով Ռուսաստանի մեջ կլանելը։ Արևմտյան փորձագետներն ու ԱՄՆ ուժերը համոզված են, որ ուկրաինական հաջող հակահարձակումը կարող է ստիպել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին բանակցել Կիևի հետ, և որը հակահարձակումը կբերի խաղաղություն և կերաշխավորի երկարաժամկետ կայունություն Ուկրաինայում։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ Բուրեր։